Օգտեմբերի 3-ին շվեդական Գյոթեբուրգ քաղաքում մեկնարկելու է Կյոկուշինկայի բուդո կարատեի Եվրոպայի առաջնությունը, եւ այդ պաշտոնական ստուգատեսին Հայաստանը ներկայացնելու են 3 գյումրեցիներ։ Համահայկական Կյոկուշինկայի բուդո կարատեի ֆեդերացիայի նախագահ Սև Գոտի 4-րդան որակավորում ունեցող Մարզիկ ու Մարզիչ Էդիկ Սարգսյանը 8-րդ անգամ է մասնակցելու Եվրոպայի առաջնությանը։ Համաշխարհային ճանաչում ունեցող այս մասնակետն աշխարհի չեմպիոն է, միաժամանակ Եվրոպայի երրորդ հաղթող։ Էդիկը հերթական անգամ պատրաստվում է եվրոպական թագին տիրանալու, վերջին մարզումներն է անցկացնում։ Հաջորդ տրամարզում Այս տարվա հոկտեմբերի 3-ից 8-ը Շվեդիայի Գոթեբուրգի քաղաքում տեղի ունենալու Կյոկուշինկայի բուդո կարատեի Եվրոպայի 11-րդ առաջնությունը։ Ես արդեն 3 անգամ կարողացել եմ Եվրոպայի առաջնության չեմպիոն դառնալ, և կումիտե և կատա ձևերում, և աշխարհի առաջնության չեմպիոն։ Փորձում եմ այս անգամ պահպանել տիտղոսը, ավելի արագ վերջացնելով թե մենամարտեր և ավելի գեղեցիկ կատարելով կատա ձևում։ Առաջին անգամ Հայաստանի պատիվն են պատրաստվում պաշտպանել գյումրեցի մարզիկներ՝ Ռոբերտ Մխիթարյանն ու Սարգիս Վարդանյանը։ Ցավոք դրանք երկուսն էլ փոքրիկ վնասվածքներ ունեն ու ժամանակավորապես դադարեցրել են մարզումները, սակայն Էդիկ Սարգսյանը համոզված է, որ Շվեդիայի ու մեր համակաղակացիները կազմ ու պատրաստ կլինեն և կպայքարեն մրցանակային տեղերի համար։ Նաև ինձ հետ Հայաստանի հավաքական համալրված է 3 գյումրեցիներով՝ ես, Էդիկ Սարգսյան, Մխիթարյանը Ռոբերտը և Սարգիս Վարդանյանը, նրանք երկուսը մասնակցելու են կատա ձևում։ Այսօր հարգելի պատճառներով վնասված կունե ինչի ստացել մարզումների ներկա գտնվելը, նրանք առաջի անգամ են մասնակցելու Եվրոպայի նմանատիպ մեծ առաջնությանը։ Կատա և կումիտե մրցաձևերում Էդիկ Սարգսյանը միշտ էլ եղել է հզոր մրցակից, թե Եվրոպայի և թե աշխարհի մրցասպարեզներում, ու նրա հերթական փորձը վերստիկը պսակվի հաջողությամբ հավաստիացնում է համահայկական Կյոկուշինկայի բուդո կարատեի ֆեդերացիայի փոխնախագահ Արտաշես Պապոյանը։ Վերջից և Սակոյից մենք սպասելներ ունենք կատա ձևից, որ կարող է մրցանակային տեղ գրավեն, որովհետև իրանք անցել են այն պատրաստականությունը, որը անցել է մեր ֆեդերացիայի նախագահ Էդիկ Սարգսյանը համատեղ պարամունքի շնորհիվ, և իրենց պատրաստվածությունը ես կգնահատեի բարձր, բայց թե ընդհանուր մրցումների արդյունքներն ինչ ցույց կտան, արդեն տեղում կորոշվի։ Իսկ Էդիկ Սարգսյանից բարձր արդյունքներ ենք սպասում, որովհետև ունի շատ մեծ սպորտային փորձ, որը միակն է մեր տարածաշրջանում, որ Հայաստանում միակ սպորտսմենը, միակ Կյոկուշինկայի կարատեի մարզիկն է, որը ունի նմանատիպ տիտուլներ և սպորտային մեծ փորձ ունի, նա ունի միջազգային ճանաչում։ Էդիկը վստահ է, որ Հայաստանի ընտրանին իրեն լավագույն կողմերով կդրսևորի Շվեդիայում, քանի որ ամիսներ շարունակ իրենց համերաշ երիակը սենսեի ուսաների մասնակցությամբ ջանադրաբար հղկել է բոլոր տարերը։ Մի փոքր ասպասելի էր վնասվածքների առկայությունը, սակայն սաներս համարեն ու պատվախնդիր, նշում է ֆեդերացիայի նախագահը։ Սպասեք բարի լուրերի Եվրոպայի առաջնությունից։ Սամվել Աղարյան, Կարապետ Առաքելյան, Օրակից։